նախորդ սերիաներում։ Սմբաձյաձյա։ Գոնե մեկ-մեկ իմ հետ խոսի, որ խոսալը չմոռանամ։ Ալինա դու։ Ինչ։ Ինչ Ալինա։ Մենակ են, որ դու իմ հետ խոսում ես։ Այդ դրա համար արժեր մեռնել։ Մամ կներես ինձ։ Խնդրում եմ կներես ինձ։ Լավ կլինի դու գնաս ձեր տուն, մի քիչ խելքներս, գլուխներս կա, էլի կկանչեմ քեզ։ Ոնց է այրում, որ ընկերոտ կյանքում տղամարդ չի եղել։ Չգիտի, որ սեղանում տղական աստած, ուրեմն հաշիվ փակված է։ Դու ստեղ ինչ ես անում։ Իմն է։ Այսինքն քոնն է։ Էլ ինչ այսինքն իմն է։ Դու գիտեիր, որ ես գալու էի լուսաբանելու։ Չգիտեի։ Կասկածում էի, որ կգաս։ Մենք այսօր արդեն 2 անգամ հանդիպել ենք։ Նսել 3։ Կարող էիր ասել, չէ։ Հա։ Որ հարցնեիր, կասեի։ Իսկ հյուրերը որտեղ են։ Կողքի մասնաշենքում են հյուրերը։ Կներես։ Կարան գնանք միասին։ Չէ, ես չեմ ուզում։ Չես ուզում աշխատես։ Քեզ հետ չեմ ուզում։ Դու ինչ-որ տարօրինակ մութ խաղեր ես խաղում, որ ինձ բացարձակ դուր չի գալիս։ Չէ։ Ես ասել եմ, չէ՞ որ մի քանի բիզնես ունեմ։ Ասել եմ։ Երևի դու ես մտածել, որ գլուխ եմ գովում։ Արի չասեմ, թե ես ինչ մտածեցի։ Մենք միասին կգնանք։ Բացի դուրը։ Երիկա ինչի ես անասանել է։ Մաշանով անջատել է հեռախոսը, բանկը։ Եկել ես ու վերև չես բարձրանում։ Երիկան ու Վահեն տանն են։ Չէ, տանը չեն։ Շատ լավ է։ Ինչի՞։ Ինչ ա եղել։ Դրա հետ խոսում էի, մեկ էլ որ չպատտվեմ, տեսնեմ կինը հետևս կանգնած է։ Աստվածի։ Լավ հանգստացի։ Լսեց։ Չգիտեմ ինչա լսել, վիճում էինք։ Աստվածին մենակ ոչ էդ։ Եթե այդ լսած լինի, խայտարակ կլինեմ։ Դու քո մասին մտածի, հա։ Սենց թենես պիտի իմանա։ Թող հիմա իմանա։ Ինչ ես խոսում։ Ոնց թե հիմա իմանա։ Այդ կինը հիմա տեն ծանր վիճակի մեջ է։ Սմբատիկինը նոր է երեխուն կորցրել, տենց վատ վիճակի մեջ, ինչ ես խոսում։ Լսի, դու այսքանից հետո էլի սմբատի կնոջ մասին ես մտածում։ Մի քիչ քո մասին մտածի։ Այ տենց ես անում, որ մինչև հիմա մենակ ես։ Դու մի հատ կոնկրետ ինձ ասա, դուք ինչ եք խոսում, որ դու տեսար ինքը լսում ա, հա։ Չեմ հիշում։ Ասում էի, չէ, մի գնա։ Ինչի գնացիր։ Ինչի խոսացիր։ Արման ջան, բալես, ինչի ինձ մենակ թողեցիր, ինչի, տղաս, ինչի համար, ես ոնց հիմա ապրեմ հորդ հետ, մի մարդու, որ տարիներ շարունակ արհամարել է ինձ, ու դեռ շարունակում արհամարել, պարզվում այն լրպի մորքուրի հետ է, դու պատկերացնում ես տղաս, մորքուրի, Արման ջան, տարից, տղաս, տարից քո մոտ աղաչում Դավաճան հերդ Արման ջան Արման ջան գալիս եմ մոտդ բալես
Կամ գրկեմ քեզ։ Կարոտը սառնի մարմար։ Ինչ ա եղել ավոյին, Արմեն։ Չգիտեմ, ոնց ա։ Չգիտեմ Հակոբ, Համբարձումյանի հետ խոսացի։ Ասեց վիճակը կտրուկ վատացել է ու պիտի ելի վիրահատի։ Հետ պայնը վիրահատում էր, էլ չկարողացա խոսում։ Արդեն 2 ժամ ա։ 2 ժամ չի 3։ Արամձայն չենք ասում, Արմեն։ Մտածում եմ վիրահատությունն ավարտվի նոր։ Չգիտեմ ինչ ենք անում, Արմեն։ Բայց ապրել էլ ճիշտ չի։ Ես էլ եմ մտածում, բայց այդ մարդը գալու անիմաստ անհանգստան է։ Հեն այստեղ կանգնած ենք։ Ինչ ա փոխվում։ Ոչ մի բանով չեն կարող օգնել։ Հա բայց Աստված չանի, բա որ մի բան լինի, ա։ Հակոբ, ոչ մի բան չի լինի ապեր։ Լավ ա լինելու։ Հանգիստ։ Բացի դուրը։ Չեմ կարա, պետք է դրսից բացի։ Դու ինձ ապուշի տեղ ես դրել։ Չէ, ինչ կա ապուշի տեղ դնելու։ Ուղղակի պատահական ստացվեց։ Հենց հիմա զանգի ասա թող գան բացեն ես դուրը։ Արի դու պանիկայի մեջ մի ընկի, բայց ասեմ իմանաս էլի։ Այս տարածքում անտենա չի բռնում։ Նու իմը չի բռնում, թեց գոնը բռնում, ա։ Ու դու հիմա սենց հանգիստ խոսում ես։ Քո հյուրերը այնտեղ քեզ են սպասում ու տերը չկա, ու դա քեզ համար նորմալ է։ Չէ, նորմալ չի։ Բայց դու ինչ, հիմա որ լաչարություն անեմ, մազերս փոքեմ, մի բան կփոխվի։ Պետք է սպասենք, որ դրսից մեկը գա բացի։ Իզուրա, մի գորա, այս մասնաշենքում ոչ մեկ չկա։ Հաստատ Էրիկա այստեղ ես իջացրել։ Հա, հաստատ ստեղ եմ իջացրել։ Ես ժամուկես աստեղ եմ ու մարդ չկա։ Ինքը ինձ ասեց, Վահեն ներսում է ու մտավ ներս։ Ներսը մարդ չկա։ Վահե, հələ մի վախացրու, մի վախացրու։ Բան եմ ասում, փակ ա, չես զգում մարդ չկա ստեղ։ Զանգեր է, սպասի զանգեն։ Մեռա զանգելով անասանելի է, այդ արի։ Վարի գնանք ներսում նայենք։ Ներսում մարդ չկա։ Հասկաց, արի մի հատ էլ նայենք, արի։ Վարդ։ Իմ տղեն այսքան չեր քնին։ Քանի ժամա զանգում եմ չի պատասխանում, նա այսքան կքներ։ Ինչ ա եղել։ Ավոյին զանգում եմ չի պատասխանում։ Ոչ մեկ հետս չի կապվում, մի բան ասի, ախր սենց բան ա լինում։ Ես գնում եմ հիվանդանոց։ Ես էլ եմ գալիս։ Դու
Ուր ես գալիս է։ Հա, ո՞ջան։ Սմբատն ավարդ։ Սմբատ, Անահիտը ձեր տանն է։ չէ, մեր տանը չի, ասեց կգամ, բայց չեկավ։ Լավ։ Մյոպ է, Սմբատ, ինչ որ բան ա եղել։ Չէ։ Ավոն լավ է։ Ավոյիս այսօր չենք տեսել։ Հեռախոսով խոսեցինք հետը, այս քանի ժամա զանգում եմ չի պատասխանում, մեռած եմ թաղած չեմ, չգիտեմ ինչ անեմ։ Առողջություն։ Վարջան։ Առողջություն, Վարջան։ Ավոս գրիպ անգել ինքն էլ առողջություն ա մաղթում։ Այդքան բանից հետո, որ իմ տղեն քո ընտանիքի համար արեց, Սմբատ։ Ես ինչ բողբատ են դարձել ես մարդիկ, ես ինչ են դարձել, ոյ աստված ջան, ես խիեմ եսքան անհանգիստ։ Արման ջան, ես գիտեի, որ դու կգաս, գիտեի, որ մենակ չես թողնի ինձ բալես, վաղ ոնց եմ քեզ կարոտել, Արման ջան, արի մոտս գրկեմ, գալիս եմ, Արմանս, Ստեղ մարդ չկա, կարող է ուրիշ տեղա գնացել։ Վայ, հասցեն հաստատ էսեր։ Հաստատ էսա, նայ։ Լսի, Էրիկայից չի։ Էրիկան հաստատ կզանգեր, կամ կսպասեր, որ դու գաս։ Ինք ուղղակի չէր թողնի ու գնար, որտեղ գիտեր, որ դու գալու ես, սպասում էր քեզ ախր։ Վայ։ Արի մի չանցքով առաջանանք։ Դե արի։ Մի բան արա։ Պիտի սպասենք։ Դու հասկանում ես, որ ես սպասել չեմ կարող։ Հիմա եղբայրս անհանգստացած ինձ աման գալիս, հեռախոսս անջատված ա, մերոք անհանգստություն չգիտեմ հիմա ինչ են եղել։ Հիմա եթե քեզ թվում է իմ համար ոչ մեկ չի անհանգստանում, սխալվում ես։ Բա իմ համարն եմ չի անհանգստանում։ Օգնեցեք։ Գորոն անիմաստան։ Ավել լավա դրա տեղը լավ ժամանակ անցկացնենք։ Լուրջ։ Քո ներվերը անջատած է, թե դու այդ տիպի ցինիկ ես։ Ցինիկ։ Ինչի ցինիկ։ Ինչի ես վիրավորում։ Որովհետև այս ամեն ինչը տարօրինակ է։ Չէ, շատ տարօրինակ է։ Տարօրինակ բան չկա։ Ես էլ կոպս հանգամանքների զոհ եմ դարձել։ Շատ կասկածելի է։ Օգնեցեք։ Բժիշկ, ամեն ինչ լավ է։ Բժիշկ, Այդ ինչ էր։ կարևոր վտանգ անցել է։ Բայց ինչի տես բան պիտի լիներ։ Երբեմն լինում է, ստրեսից, լարվածությունից նման բան պատահում է։ Բայց հիմա ոնց է մեր ավոն։ Լավ է, նարկոզից նոր է արթնացել։ Շատ լավ է, ես ավոն պիտի տենամ հիմա։ Չգիտեմ, ես մինչև հիմա հանգիստ եմ եղել, բայց սրանից հետո մինչև ավոն չլավանա, ես այստեղից ոչ միտեղ չեմ գնալու։ Հիմա դրա կարիք չկա։ Ձաձարամ եկավ։ Բժիշկ ինչ է եղել։ Տղես ոնց է։ Անահիտ!
Անայիդ, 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 ես ինչ արեցի, ես ինչ արիր։ Ալո, խնդրում եմ շտապ կանչ ընդունեք։ Խնդրում եմ միայն արագ, հա։ Ինչ։ Զարգերը գրեթե չի շոշափվում։ Խնդրում եմ արագ, խնդրում եմ։ Անայիդ, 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 ես ինչ արիր, Անայիդ դու։ Այս երեխեքը ինչի է այսքան ուշացան։ Հիմա էլ հո Վահեն Էրիկայի հետ են, չես խառնվել իրար։ Չեմ խառնվել իրար։ Երեխուս եմ կարոտել։ Ուզում եմ երեխայիս գա, ձագուկիս գրկեմ, սիրեմ, խոսեմ հետը։ Հիմա դու գիտես ում մասին մտածի, քո պուճուրիկի։ Գիտեմ։ Դու որպես բժիշկ պիտի լավ հասկանաս, որ դու հիմա պետք է մտածես մենակ երեխու մասին։ Ես նախ պիտի հասկանամ, թե երեխուս ոնց եմ ասելու սրա մասին։ Էրիկային պիտի շուտ ասես։ Ես վախենում եմ, որ երեխայս նորից ինձանից երես թեքի։ Դու մի մտածի դրա մասին, Էրիկան երես չի թեքի քեզանից։ Գիտես, ես նախ աշխատանքիս հարցը պիտի լուծեմ։ Ես հո չեմ կարող ձեր հաշվին ապրել։ Դե ճիշտ է, մի 2 կոպեկ փող ունեմ հետ գցած, բայց փողն ինձ բանան ինձ կթռնի, չեմ էլ նկատի կվերջանա։ Դու դրա մասին մի մտածի։ Ես աշխատում եմ։ Վահեն աշխատում է, Էրիկան աշխատում է, ինչի մասին ես դու մտածում հիմա։ Ես հո չեմ կարող ձեր հաշվին ապրել։ Լսի, դու գժվել ես, դու իմ քույրն ես, ինչի մասին ես դու խոսում հիմա։ Երեխան որ ծնվում է, ծախսը շատանում է։ Երեխան որ ծնվում է, ինքը իր հաջողությունը հետը բերում է, դու դրա մասին մի մտածի։ Երեխան ոչ սոված կմնա, ոչ տկլոր, դու մենակ մտածի լավ բաների մասին։ Համ էլ հիշի, որ պիտի գնանք հետազոտման անալիզներ ունես հանձնելու։ Հա, անպայման, գիտեմ։ Կտեսնես ինչ լավ երեխա է ծնվելու։ Դու գիտես, որ մեծ տարիքում երեխա են ունենում, ինչ խելացի երեխա է լինում ինքը։ Կամ հակառակը։ Դու ավելի լավավատ բաների մասին մի մտածի, ես վստահ եմ, որ ինքը շատ առողջ երեխա է լինելու։ Կգնանք անալիզները կհանձնես ու կտեսնես, որ ամեն ինչ լավ է, շատ առողջ երեխա է լինելու։ Մեգի։ Իսկ Սմբատը։ Դու Սմբատի մասին կլինի չմտածես։ Սմբատը ոչ քեզ է պետք, ոչ այդ երեխուն։ Այսքան տարի ինքը քեզ որևէ բանով օգնել է, եթե այսքան տարի ինքը քո կողքը չի եղել, մի հատ հիշի ինչ օրեր ես անցկացրել։ Հիմա ինչի՞ տա պետք Սմբատը։ Ես դա երբեք չեմ մոռանում։ Ու ամեն անգամ երբ հիշում եմ, սիրտս ոնց որ սրով խոցված լինի։ Մտքով հետ եմ գնում ու չես պատկերացնի սիրտս ոնց հացավ։ Շատ։ Այն կողմում լռություն է։ Ամբողջ շենքում լռություն է։ Լսում ես։ Հա, այն կողմից է գալի, գնաց։ Էրիկա։ Վահե։ Վահե, ես ստեղ եմ։ Քո այդ ամեն ինչ նորմալ է։ Բացեք այս դուռը։ Հիմա սպասի։ Էրիկա։ Էրիկա։ Հանեք ինձ տեղից, խնդրում եմ բացեք այս դուռը։ Հա, Վահե։ Որ չխանգարես ավելի շուտ բացեմ։ Նոր դուրը սեղմեք ներս, հետո քաշեք դեպի ձախ։ Հետո վա։ Էրիկա։ Բացեք ու հարցեր մի տվեք։ Էրիկա։ Լավ ես։ Դու ստեղ ինչ ես անում։ Դու ով ես, Արա։ Ու քրոջս հետ ինչ գործ ունես։ Քո հետ եմ։ Դա հանգստացի մի հատ։ Բայց ամեն ինչը իմն է։ Ինչ։ Դե հա, Էրիկան էլ տեն զարմացավ, բայց զարմանալու բան չկա։ Մենք աչքիս առանձնանանք մի հատ։ Վահե պետք չի։ Ես ու Էդգարը պատահաբար ենք այս սենյակում հայտնվել։ Ես մտա ներս, որ տեսնեմ դու ներսում ես թե չէ, Էդգարը իմ հետևից ու դուռը պատահական փակվեց։ Ու մենք մնացինք ներսում։ Գնանք։ Գնացինք։ Չէ,
Ես հələ հարցեր ունեմ։ Վահե, չէ, Էրիկան ասեց, պետք չի գնացինք։ Վահե գնացինք ստեղից։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Ինչ է եղել ավոյիս։ Այսօր երկրորդ վիրահատություն արեցինք։ Ինչի համար։ Հարավության ենք եղել։ Ավոյի մոտ ամեն ինչ լավ էր։ Վախենալ պետք չի։ Հիմա ավոն կարար իրարժեք կյանքով ապրի։ Իսկ առաջ։ Առաջին վիրահատության ժամանակ փրկեցին կյանքը։ Դե այսօր վերջնապես կարող եմ ասել, ավոն կվերադառնա լիարժեք կյանքին։ Ես չգիտեի երկրորդ վիրահատության անհրաժեշտության մասին։ Արամ ջան, Համբարձումյանը ոչ մեկի չի ասել երկրորդ վիրահատության անհրաժեշտության մասին։ Հա, մեզ էլ չի ասել։ Համբարձումյանը տենց է, սուսպուս իր գործը անում է, հետո նոր տեղյակ է պահում։ Շնորհակալություն ձեզ։ Արություն ձեր տղային, մի քանի օրից արդեն ավոն իր լիարժեք կյանքով կապրի։ Ես արդեն մտածում էի, որ Արամ ջան, խնդրում եմ, հանգիստ եղեք։ Վստահ եղեք, որ աղբերս մի քանի օրից ողջ ու առողջ տուն է գալու։ Հաստատ ձաձարա։ երբ կկարողանամ խոսել տղուս հետ։ Իսկ թվում է մի ժամից։ Նարկոզից նոր է դուրս եկել։ Թող հանգիստ քունը առնի, հետո կխոսենք։ Վարդն է։ Ստեղ մի բան այն չի։ Հիմա ինձ ամեն ինչ պատում ես ու ոչ մի բան չես պահում։ Վահե, Ես քո ասածներից ոչ մի բանի չեմ հավատում, որովհետև իրար հետ չի կապնում։ Մի բան այն չի։ Վահե, լավ, հասկացանք։ Նստում ենք մեքենան ու գնանք։ Նստեցինք։ Հիմա ինձ ամեն ինչ պատմում ես, թե չէ ոչ միտեղ չեն գնում։ Գնացինք, Վահե։ Ես ամեն ինչի մեղավորը ես եմ։ Միայն ես։ Էլ ոչ ոք։ Ես Անահիտին այսօրը գցեցի։ Արման։ Արման։ Անահիտ։ Դու ստեղ ինչ ես անում։ Ես որտեղ եմ ես։ Հիվանդանոցում Արմանի գերեզմանին գտա քեզ։ Եթե գերեզմանոց շուտ չհասնեի, չգիտեմ հետո ինչ կլիներ։ Ինչ հարամ մարդ ես դու։ Անգամ չթողեցիր մեռնեմ։ Ես չեմ ուզում ապրել։ Ես չեմ ուզում քեզ տեսնել։ Ամեն տեսնելը քեզ իմ համար տանջանք ու տառապանք է։ Ես չեմ ուզում էլ տանջվեմ, ես չեմ ուզում քեզ տեսնել, գնա։ Ես մեղավոր եմ քո առաջ, շատ եմ մեղավոր, Անահիտ։ Դու չթողեցիր ես գնամ Արմանիս մոտ։ Չթողեցիր։ Հանգստացի Անահիտ, մենք պիտի հիմա ուժեղ լինենք։ Ինչի համար, ում համար ուժեղ լինեմ։ Ես կյանքում էլի մաս չկա, ես չեմ գտնում։ Ես էլ չեմ գտնում, բայց ոչ ոք, ոչ ես, ոչ դու չեն կարող Աստծո գործերին խառնվել։ Աստված մեզ կյանք է տվել, ու մենք պիտի դա ապրենք։ Դու արդեն մեծ մեղքի տակ ես ընկել։ Գնա, թող ինձ մենակ։
Ես դրսում եմ։ Հետո կխոսենք։ Առավոտ կգամ օֆիս։ Լավ, Բարի գիշեր։ բարի գիշեր։ Սպասիլը։ Ինչին սպասեմ, կամ ում սպասեմ։ Ես քո պատմած հեքիաթների вообще չհավատացի։ Ու այդ տղան ինձ вообще դուր չեկավ։ Այդ տղեն ինձ էլ դուր չի եկել, եթե քեզ դա է անհանգստացնում, ասեմ իմանաս։ Լավ հասկացար ինձ ինչն է անհանգստացնում։ Ու ինչ նկատի ունեմ։ Քնած ավան։ Ես քեզ լուրջ բան եմ ասում։ Ոնց առավոտվանից զանգում եմ քնածա, 8 ժամ քնածա, ինչ ես ասում Արամ։ Հավարդ գիշերը չի քնել։ Այդ դեղերը որ տալիս են քնաբեր են։ Հաստատ Արամ։ Հաստատ։ Առավոտ կզանգի քեզ ավոն։ Սիրտս տեղն ընկավ։ Թե չէ արդեն տանից դուրս էի գալիս ու հիվանդանոց գայի, գիտես։ Լավ արդ։ Դե ես մի քիչ հետո կգամ։ Հա, գալու ես, ինչ լավ է։ Դե ես էլ զանգեմ Սմբատին, տեսնեմ գտավ են Անահիտին։ Ինչ ա եղել որ։ Օ, ես ինչ իմանամ, Անահիտը զանգեց, բա գալիս եմ ձեր տուն։ Մի ժամ, 2 ժամ, տենց էլ չեկավ։ Հետո Սմբատն ա զանգում, բա Անահիտին չեմ գտնում։ Տանից դուրս ա եկել ու չկա։ Լավ, զանգի։ Ինքը մեր հաճախորդն է։ Ես առավոտյան իր մասին նյութ եմ գրել։ Հետո պիտի գնա այդ շնորհանդեսին։ Զանգեցի քեզ, դու ասեցիր գալիս եմ, ես ներս մտա։ Արդեն մտնում էր, մտա շենք։ Ու ամբողջ շենքում ձայն չկար, միակ ձայնը որ գալիս էր այդ սենյակից էր։ Ես էլ մտա ներս։ Բայց չտեսար որ մարդ չկար։ Տեսա, դա ինձ էլ է շատ տարօրինակ թվում։ Հետո Էդգար իմ հետևից ներս մտավ ու դուռը փակվեց, այդքան բան, Վահե ջան։ Ուզում ես ասես այդ սաղ պատահականություն էր։ Չեմ ուզում ասեմ, որովհետև ինչի պիտի նման բան աներ։ Իրան ավելորդ բաներ թույլ ա տվել։ Ոչ, թույլ չի տվել, Վահե ջան։ Կարող են գնալ տուն։ Լավ, էլ բան չեմ ասում, բայց եթե դրա կողմից կամ ինչ-որ մեկի կողմից ինչ-որ բան զգաս, ինձ կասես։ Կասեմ։ Հա։ Հետո Այ քեզ բան, էս ինչ ես ասում։ Չէ, ես հենց հիմա գալիս եմ։ Լավ։ Մամ։ Ոայ գրողը տանի։ Էս ինչ ամիս էր։ Էս ինչ սև ամիս էր, որ փորձանքից աչք չբացեցինք։ Մորքուրդ գնացել է Արմանի գերեզմանին, աննորմալը բռով դեղ ա խմել, որ մեռնի։ Ես ինչ անեմ, ես քանի կես լինեմ, որ մեկին հասցնեմ։ Լիդիա, գնում եմ հիվանդանոց, կմնաս տանը, հեռախոսիդ ուշադիր եղավ։ Չէ, ես էլ եմ գալիս։ Համբերի ուր ես գալիս, ասեցի մնա տանը, ես արագի մեջ փոխվեմ դուրս գամ։ Հա, բանը, պապայի ճանապարհին կզանգեմ։ Այ քեզ բան։ Տունս լցվել է։ Ուրախությունը հետ է եկել։ Լավ, հերիք երեխություն անեք, դուրս եկեք, սեղան եմ դրել։ Ես փոխվեմ ու գամ։ Փոխվի իմ սիրուն աղջիկ։ Վայ։ Էրիկա, բանես հեռախոսը տա։ Ով ա որ։ Չգիտեմ, գրած ա Էդգար։ Ալո։